Նիկոլ Փաշինյանը, որ բոլոր ոլորտներում ձախողել է, իր կառավարման տարիները, իր հետագիծը ձախողման, տապալման տարիներ են, բայց կան ոլորտներ, որտեղ ինքը երկնիշ աճ է արձանագրել։ Դա թմրամոլությունն է եւ խաղամոլությունը ու հանցագործությունների աճը։ Ժողովուրդ, սրա կառավարման տարիներին խաղամոլությունը մեր երկրում 20 անգամ աճել է։ Այս տարի Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կազինոներում խաղադրույքների աճը հասել է 20 միլիարդ դոլարի։ Նիկոլ Փաշինյանը կազինոն մտցրել է յուրաքանչյուր հայի օջախ եւ անվերադարձ քանդում են հայկական ընտանիքները։ Դա սպառնալիք է հայ հասարակությանը։ Խաղամոլությունը 15%-ով պաշտոնական տվյալներով աճել է, իրականում շատ ավելի մեծ։ Եվ պետական հովանավորությամբ թմրամոլությունը տարածվում է մեր երկրում։ Հանցագործությունները 66%-ով սպանությունները ավելացել են սրա իշխանության տարիներին։ Սա եւս սպառնալիք է։